Դեղի որակը կախված է ոչ միայն արտադրողից, այլև պահպանման պայմաններից, տեղափոխման ընթացքից մինչև դեղատուն հասնելը։ Դեղերի և բժշկական տեխնոլոգիաների փորձագիտական կենտրոնը առողջապահության նախարարության հետ իրականացնելու է ծրագիր, ըստ որի պետք է մեծ ուշադրություն դարձվի հակակախսկեղային դեղերին, քանի որ դրանք պահանջում են պահպանման հատուկ ռեժիմ։ Այդ նպատակով ներկրվել են ջերմությունը կարգավորող հատուկ սարքեր։ Միասնականացումը տեղյակ լինի, որ այս դեղը, որտեղ կա այդ սթիկերը, որի գույնի փոփոխության բացակայությունը նշանակում է, որ ինքը ամբողջ շղթայի ընթացքում եղել է ջերմային ռեժիմի պահպանման գոտում, այսինքն 5-ից 8 աստիճանի սահմաններում։ Օրինական ճանապարհով Հայաստան կեղծ դեղորայք մտնելն անհնար է, վստահեցնում է առողջապահության նախարարության աշխատակազմի ղեկավարը։ Դեկտեմբերից ուժեղացվելու է տեսչական համակարգը, բացահայտելու դեղերի որակի հետ կապված խնդիրները։ 1 տարվա ընթացքում մոտ 34 սուբյեկտի հայցային պահանջ ենք ներկայացրել դեղատնային գործունեության լիցենզիան դադարեցնելու համար վերահսկողության արդյունքում։ Նաև տուգանել ենք մոտ 17 սուբյեկտի դեղագործական գործունեության կանոնները խախտելու համար, 11 դեպք չգրանցված դեղերի համար, այսինքն վերահսկողությունը անընդհատ ընթանում է։ Դեղերի շուկայում խնդիրները շատ են, կան դեղեր, որոնց վրա բացակայում են հիմնականում հայերենով հրահանգը։ Պետք է վերահսկվի նաև գնային քաղաքականությունը, ասում է ազգային ժողովի պատգամավոր Կարեն Ավակյանն, ու ցավով ընդգծում, որ շատ դեղատներում աշխատողները հաճախ չունեն համապատասխան կրթություն։ Մեր կազմակերպությունը համապատասխան այդ գործունեությունը վերցնելու իր վրա հասարակական վերահսկողության և առողջապահության նախարարության հետ համատեղ փորձելու է այն խնդիրները, որի մասին բարձրաձայնեցինք մենք, դա լուծումները գտնել։ Սուրեն Քրմոյանի տեղեկացմամբ 2013 թվականից բոլոր դեղերի ներդիրները լինելու են հայերեն, նաև իրականացվելու է ծրագիր, ըստ որի տեսուչները ցանկացած պահի կարող են մտնել դեղատուն։ Հերմինե Բաղդասարյան, Գևորգ Մանուկյան, ժամը լրատվական։